Laska nume vos tragra Bakov aveli shot aska to tragra vaki michotsov panj nergatel aveli երկարատևը եւ ժամկետների մեջ շատ են, բայց միևնույն ժամանակ հասկանում եմ, որ շենքը կայնած է փլուզման եզրին եւ ցանկացած բան կարող է փլուզվել, այդ պատճառով դիմեցի ածոտուլի, որպեսզի կորդենտացը ավելի արագանա, ավելի մեծ ուժեղություն ստանա եւ մարդիկ ուշադրություն դարձնեն եւ հասկանան, որ գործնում են միած հսկա ճարտարապետական կոդով, հսկա պատմություն, այս պատմության մեջ սա էր պատճառը ավելի ռադիկացնելու այս կողմից։ Ինչքան ժամանակ է, որ հացադուլի մեջ եք եւ ինչքան է շարունակվելու ձեր հացադուլը։ Այսօր 8-րդ օրն է հացադուլիս, բայց հացադուլը անժամկետ է։ Իգան հասկանում եմ, որ ֆիզիկապես վիճակի չեմ կարելի հացադուլ անելու։ Դրա համար մոտ օրերս շարժումն ավելի ռադիկալ բնույթ է ստանալու, շարժման միանալու բոլոր այն մարդիկ, ովքեր որ սխալվում են այս արտիստ ովքեր որ զորակցում են մեզ եւ բավականին մեծ ակցիաներ դնելու մտուք մարդկային իր աշխատատեղ չտողնելու համար, որ դեր մարդը պատճառաբար չի աշխատում, մարդու կարիքը է սմարզում, չգիտեմ ինչպես են հաստատել կամ մարդից կորտուն է դեր տարած, ու ավելի ռադիկալ են դնելու են ակցիաներ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի դիմաց փողոց փակել, ավելի մեծ ստորագրավակ կազմակերպելու, ավելի են չեղ դարձնելու, ես շունով կրնեն ավելի ռադիկալ կայլեր։ Իսկ ես ընթացքում, երբ դուք հացադուլ եք հայտարարում, քաղաքապետը որպես իր քաղաքի բնակիչ, արդյոք եկել մոտեցել է հասկանալու ինչ խնդիր կա կամ մարզպետարանից ստացել եք որևէ արձագանք։ Պետք է բերեք մյաց հասկանան քաղաքապետի համար, որսի քաղաքապետի իրավասություններից դուրս է արդյոք։ Ամեն դեպքում քաղաքացի։ Այո, հասկանում եմ, ամեն դեպքում դա արդեն իր անձնական որոշումն է եւ մարդը երևի որոշել է, որ տենց է պետք է ցանկի, ինչ կարամ ասեմ։ Քաղաքապետը իհարկե պետք է կար կոնեմ արդեն ինչպես է, բայց ավախ մենք ունենք այն ինչ ունենք, թե քաղաքապետի տեսքով մարզբեդի մասին դարձ չէ, չկա այդ մարդը, չէ գոյություն ունի։ Դա արդեն մարզբեդի արդարագործությունների մեջ է, որտեղ նման հարցերը մարզբեդարանի վերահսկողության տակ չկա։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը դրում է, գոյություն ունի, եւ այդպես շարունակ, այսինքն Հայաստանում ոչ մի ինստիտուտ նորմալ չի աշխատում, ոչ մի, եթե վերցնենք, որ հացադուլ այդպեսի շատ տարածված երևույթ չի Հայաստանում, ուղղակի սա առաջի անգամն է եւ պետք է ավելի լուրջ լինենք, ու չկանի գեր, մի խոսքով չեն աշխատում։